Գինեսի ռեկորդակիր է, մի քանի անգամ ռեկորդներ է սահմանել, հիմա առաջիկայում էլի նպատակներում կա, որ նորից կազմակերպի, նոր ռեկորդ սահմանի։ Օլիմպիադանում է ձեր կազմակերպեք, ասեք ես եմ ասել։ Մոտ 10 օր առաջ էր ցուցասնագրքի բազմակի ռեկորդակիր 12-ամյա Արաքելը դիմել Գագիկ Ծառուկյանին նոր ռեկորդ սահմանելու համար տարածք հատկացնելու խնդրանքով։ Հատիսի գագաթին էր առաջին հանդիպումը, երբ Հայաստան-Արցախ համահայկական երիտասարդական միության հետ միացել էր Հատիսի արձանի շինաշխատանքներին մասնակցող կամավորական խմբերին։ Կարճ ժամանակ անց ցուցազունը Օլիմպիավան մարզաառողջարանային կենտրոնում է ուժային նոր ռեկորդի հետևից։ Արաքելն այստեղ է, որ սահմանի 5-րդ ռեկորդն ու նվիրի այն երգիչ երգահան ազատամարտիկ Դավիթ Ամալյանի որդուն 44-օրյա պատերազմում անմահացած Վարդան Ամալյանի հիշատակին։ Վարժության անունը բիցեպս է, հայրիկս էլ էր շուտվանից ռեկորդներ անում, հայրիկից եմ ոգեշնչվել եւ որոշեցի, որ ես էլ պետք է ռեկորդներ սահմանեմ ու նվիրեմ մեր հերոս տղաներին։ Այսպես 4444 անգամ փոքրիկ ցուցազունը ուժային վարժությունը կատարում է յուրաքանչյուր ձեռքին ամրացված 3 կիլոգրամանոց կցագնդով։ 4444 հատը ամեն տարի 1111-ով ավելացնում են քանակը, հետո ոնց որ այս տարի համընկավ վերջի 4-ը 44-օրյա պատերազմի հետ որպես խորհրդանիշ դա վերցրեցինք։ Գագիկ Ծառուկյանը իր աջակցությունն է ունեցել այս ռեկորդի կայացման մեջ ամեն հարցում, թե դահլիճի տրամադրությամբ, թե մնացած կազմակերպչական աշխատանքների։ 4444 անգամ այդ թվերը արդեն իսկ խոսուն են, որ հայ ազգը նորից ծնում է ցուցազուններ, որոնց համար անսահմանությունը գոյություն չունի։ Բոլորը շունչները պահած հետևում էին փոքրիկ ցուցազունի ուժային վարժությանը։ Ֆիզիկական պատրաստվածությունից բացի սիրողական բռնցքամարտով զբաղվող Արաքելը նաև մեծ կամքի ուժ դրսևորելով հաղթահարում է փորձությունն ու 40 րոպե 33 վայրկյանում նոր ռեկորդ սահմանում։ Բոլորը ինձ ոգեշնչեցին գրեթե 100%-ով, մեր հերոսները, մեր մայրերը։ Ես լիքը աջակցում, բոլոր ռեկորդները յուրացել բոլոր տղերքին։ Աջակցումը պինդ երկում են բոլորիդ տղերք։ Ժամկետային զինծառայող Վարդան Ամալյանը հերոսաբար զոհվել է 2020 թվականի նոյեմբերի 7-ին Շուշիի մատույցներում Բերդաքաղաքի պաշտպանության ժամանակ։ Արաքելի ամեն ռեկորդը մի հերոս ունի, մտքում վառ պահելով նրանց հիշատակը ամեն անգամ ինքն իրեն գերազանցող հնարքներով ապացուցում է, որ հաղթանակն ուժեղինն է, իսկ ամենաուժեղը մեր տղաներն էին, որ զոհասեղանին դրեցին ամենաթանկը՝ իրենց կյանքը։ Արթուր Հակոբյան, Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։